Շնորհակալություն։ Արման Եղոյան։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան, ես երեք հարց ունեմ։ Արդյոք պարոն Վարդևանյանը հանդիսանում է Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ, թե ոչ։ Արդյոք նա երբևէ հանդիսացել է որևէ այլ կուսակցության անդամ, թե ոչ։ Եվ երրորդ, արդյոք նրա ընտրության հարցը դուք քննարկել եք Հայաստան դաշինքի հետ, թե ոչ, և ինչ դիրքորոշում եք ստացել նրանցից։ Շնորհակալություն։ Այսպես պատասխանեմ, պարոն Եղոյան, շատ լավ երեք հարցեր ուղղեցիք։ Պարոն Վարդևանյանը ավելի մանրամասն կանդրադառնա իր հաջորդիվ ելույթում։ Ես հակիրճ ասեմ, որ այո, պարոն Արամ Պողոսի Վարդևանյանը Հայաստանի Հանրապետությունում հիմնադրած Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ է, Հայաստանի Հանրապետությունում գործող Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ է 2016 թվականի փետրվարի 11-ից։ 26 թվականը երևի։ Հա, հա, 26, կներեք։ Մնաց թվականին այլ կուսակցության անդամ եք, դե լավ, կպատասխանեք։ Հա, արձագանք։ Չկա արձագանք։ Այդ հա, երրորդ հարցը ո՞րն էր։ Արձագանք։ Արդյոք Հայաստան դաշինքի հետ քննարկել եք, թե չէ նրա ընտրության հարցը և ինչ դիրքորոշում ունեն։ Ընտրելու են, թե չեն ընտրելու, թե։ Պարոն Վարդևանյանը այստեղ ամբիոնից խոսելիս մանրամասն կանդրադառնա նաև այս հարցին։ Շնորհակալություն։ Էդգար Ղազարյան։